Ինչ են մեզ հաղորդում ուրարտական թիթեղները։ Ուրարտական տերության պատկերագրությունն առավել շատ ներկայացված է նվիրատվական բրոնզե թիթեղներին դրվագված տեսարաններով։ Ըստ հետազոտողների հայտնի են շուրջ 2000 նման թիթեղներ։ Դրանց զգալի մասը հայտնաբերվել է Վանից հարավ-արևելք գտնվող Գիիմլի հայկական խրկանց հնավայրից։ Նվիրատվական թիթեղներն այդքան էլ մեծ չեն։ Սովորաբար ձեռքի ափի չափերի են։ Դրանք գլխավորապես ունեն ուղղանկյուն, քառակուսի կամ օվալաձև տեսք։ Նրանց վրա դրվագված են ուրարտական աստվածություններ, վերնախավի ներկայացուցիչների, ինչպես նաև տարբեր տեսակի ծեսերի պատկերներ։ Որոշ թիթեղների տեսարաններում առկա են նաև մեհենագրեր։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։